Ոչ, շնորհակալություն, ես պարզապես նայում եմ։ Ինչ պատասխանել հաճախորդի նման արտահայտությանը։ Կարծում եմ, շատերդ եք բախվել նման իրավիճակի, կամ որպես գնորդ, կամ որպես վաճառող։ Եկեք պարզենք։ Այս թեմայով, ի դեպ, կա մի շատ լավ գիրք, խորհուրդ եմ տալիս անպայման կարդալ։ Եկեք հիմա անցնենք հիմնական թեզերին։ Առաջին թեզ. գնորդներին գրավում են զբաղված վաճառողները։ Նրանք մտածում են, որ իրենց վրա ավելի քիչ ճնշում կլինի, ուստի միշտ ցույց տվեք, որ զբաղված եք։ Երկրորդ. հիշեք, բառերի ընտրությունը ծայրահեղ կարևորություն ունի։ Երրորդ. խուսափեք սովորական ձանձրալի արտահայտություններից, օրինակ, ինչպես կարող եմ օգնել ձեզ։ Դրանք արդեն հնացած են և չեն աշխատում։ Չորրորդ. հիշեք, ամենակարևորը, երբ ձեր գնորդները խոսում են, նրանք գնում են։ Սովորիր վաճառել, ինչ ուզում ես և ում ուզում ես, Next Step Ակադեմիայում։